Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հյուսում եմ առողջեք բոլորդ։ Ցավոք սրտի, կորոնավիրուսի համավարակը տարածվում է ամբողջ աշխարհում։ Այս պահի դրությամբ աշխարհում կա 1,119,000 հաստատված կորոնավիրուսի դեպք, արձանագրվել է 59,245 մահ և 229,338 մարդ առողջացել է։ Հայաստանի Հանրապետությունում նույնպես շարունակվում են նոր դեպքերը կորոնավիրուսի, և այս պայդրությամբ մեր երկրում կա 770 դրական ախտորոշված դեպք, ունենք ցավոք սրտի 7 մահ, 43 մարդ առողջացել է, և այս պայդրությամբ 720 մարդ գտնվում է բուժման պրոցեսի մեջ, իհարկե այնքանով, որքանով այդ բուժումը կարելի է անվանել այդպիսին, որովհետև մեծամասնությունը, ավելի քան 500 մարդ, ըստ էության որևէ բուժում չի ստանում, որովհետև նույնիսկ ջերմություն չունի, բայց այնուամենայնիվ նրանք վարակագիրներ են և նրանց պետք է պահել նման պայմաններում, որպեսզի վարակի տարածումը կանխարգելվի։ Հարգելի գործընկերներ, կորոնավիրուսի համաճարակը ամբողջ աշխարհում բերել է տնտեսական և սոցիալական բարդություններ, և կառավարությունների ամենամեծ մարտահրավերը այդ բարդությունների ծփխող անհրաժեշտ որոշումներ կայացնելն է և քաղաքականություն վարելը։ Մենք իհարկե ընդունել ենք հակաճգնաժամային 9 միջոցառում արդեն, որոնցից 5-ը ունեն սոցիալական բնույթ զուտ և 4-ը ունեն տնտեսական աջակցության բնույթ, բայց մենք նաև հասկանում ենք, որ այդ միջոցառումները համադարմանի նշանակություն չեն կարող ունենալ, և ըստ էության ցավոք չենք կարող պնդել, որ այս պայդրությամբ կարողացել ենք տեղորոշել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր այս պայմաններում ունեն աջակցության կարիք։ Իհարկե մենք կշարունակենք միջոցառումների մշակումը, ամենօրյա ռեժիմով ենք աշխատում, ըստ էության կառավարության գործունեությունը վերածվել է հակաճգնաժամային օպերատիվ շտաբի գործունեության, բայց կարևոր է արձանագրել, թե ընդհանուր առմամբ որն է մեր պատկերացումը սոցիալ-տնտեսական դժվարությունների հաղթահարման վերաբերյալ։ Ըստ էության մենք այսօր կենտրոնանում ենք հետևյալ խնդիրը լուծելու, հենց այն պահից սկսած, երբ որ դրա լուծումը համաճարակային առումով կդառնա հնարավոր, խոսքը աշխատատեղերի ստեղծման մասին է։ Եվ մենք գիտենք, որ կորոնավիրուսի բերած հետևանքների պատճառով աշխատաշուկայում շատ լուրջ փոփոխություններ են տեղի ունենալու, և կառավարությունը պետք է խթանի նոր աշխատատեղերի ստեղծումը։ Որն է այն գործիքը, որով կառավարությունը կարող է խթանել այդ գործիքը, աշխատատեղերի ստեղծումը, առաջնային իմաստով, դա մեր պատկերացմամբ կապիտալ ծախսերի արդյունավետ իրականացումն է և կապիտալ ծախսերի ծավալների հնարավոր մեծացումը։ Եվ այսօր ըստ էության կառավարության աշխատանքը բաժանվել է երկու հիմնական մասի։ Առաջին մասը իհարկե պարետատան գործունեությունն է, որի առաջ դրված է խնդիր, ըստ էության երբեմն իրար հակասող խնդիր, առաջինը դա վարակի հետագա տարածումը կանխելն է կամ վարակի տարածումը հսկողության տակ առնելը, և երկրորդ խնդիրը օր առաջ պայմաններ ստեղծելը, որպեսզի ավելի ու ավելի հիմնարկներ, ձեռնարկություններ հնարավորություն ունենան աշխատել և ավելի շատ տնտեսական գործունեության դաշտ բացվի, որը իհարկե իր հերթին չբերի համաճարակային նոր բռնկման։ Բոլորս հասկանում ենք, որ սա բավականին բարդ խնդիր է լուծելու համար, և նաև սա է պատճառը, որ կառավարությունը արտակարգ դրություն հայտարարեց և արտակարգ դրության իրավական ռեժիմի մեջ կատարեց որոշակի փոփոխություններ, այս խնդրի լուծումը ինչ-որ չափով ավելի իրատեսական դարձնելու համար։ Երկրորդ ուղղությունը, որով մենք աշխատում ենք, դա սոցիալական, տնտեսական աջակցության միջոցառումների ձևակերպումը, մշակումը և ընդունումն է, և իհարկե նաև կապիտալ ծախսերի խթանումը,
Եվ կապիտալ ծախսերի խթանման կոնկրետ ուղություններով պատասխանատուներ են եւ մեր նախարարները, գերատեսչությունների ղեկավարները, որոնք իրականացնում են, պատասխանատուն են այդ կապիտալ ծախսերի եւ իհարկե Հայաստանում քրոնիկ միշտ կապիտալ ծախսերի թերակատարման պրակտիկա է եղել, բայց նոր իրավիճակում համաճարակային պայմաններում կապիտալ ծախսերի արդյունավետ իրագործումը եւ դրա հնարավոր շրջանակի եւ ներդրման ծավալների ընդլայնումը առանձնահատուկ նշանակություն է ստանում, որովհետեւ ըստ էության այս նոր պայմաններում մենք գնահատում ենք, որ կապիտալ ծախսի չկատարման ամեն տոկոսը դրանք կոնկրետ մարդիկ են, կոնկրետ ընտանիքներ, որոնք աշխատանք չունեն եւ աշխատավարձ չեն ստանում։ Եվ հետեւաբար մեր տնտեսական ուղղությամբ մեր խնդիրը հենց կապիտալ ծախսերի խթանման միջոցով նոր աշխատատեղերի ստեղծումն է, որը իր հետևից կստեղծի նոր համակարգ, նոր աշխատատեղեր, նոր աշխատող ձեռնարկություններ, եւ սա պետք է լինի մեր կառավարության առաջնահերթությունը տնտեսական ճգնաժամային իրավիճակը հաղթահարելու գործում։ Եվ մենք ըստ էության աշխատում ենք ամենօրյա ռեժիմով եւ մեր հիմնական աշխատանքի ուղությունները սրանք են, եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ երկու ուղությունները լինեն արդյունավետ, որովհետեւ դրանք նաեւ փոխկապակցված են իրար հետ, մեկի արդյունավետությունը իհարկե կբարձրացնի նաեւ մյուսի արդյունավետությունը, եւ այսօր մենք նաեւ սկսում ենք քննարկել մեր վարկային ծրագրերի կատարման ընթացքը, որովհետև այս պայի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում կա մոտավորապես 1 միլիարդ 300 միլիոն դոլարի վարկային միջոցներ, որոնք ծախսված չեն, որոնք սպասում են իրենց ծախսմանը, եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ այդ ծախսերը լինեն արդյունավետ, ոչ միայն տնտեսական, այլև սոցիալական առումով, որպեսզի մենք այս ծախսերի խթանման միջոցով կարողանանք նորանոր աշխատատեղեր ստեղծել։ Իհարկե նաև այդ ծախսերի օպտիմալացման որոշակի խնդիր ենք մեր առաջ դրել, այն իմաստով, որ այն ծախսերը, որոնք իրատեսական չեն, դրանց ճիշտ պլանավորման արդյունքում մենք կարող ենք նոր միջոցներ ներգրավել եւ նոր ծրագրեր իրականացնել, որոնք ավելի կընդլայնեն մեր տնտեսական պոտենցիալը, աշխատաշուկայում նոր աշխատատեղերի ստեղծման պոտենցիալը եւ այդպես շարունակ։ Այնուամենայնիվ կարևոր արձանագրումը հետևյալն է, որ մենք գիտեք, որ արտակարգ սահմանափակումները երկարացրել ենք 10 օրով, 10 օրը լրանում է հաջորդ կիրակի օրը, եւ մենք համոզված ենք, որ այս սահմանված ժամկետում ինչքան ճշգրտորեն պահենք, ինչքան բարձր կարգապահությամբ պահենք սահմանափակման ռեժիմը, այնքան ավելի արագ մուտք կգործենք պակաս սահմանափակումների ռեժիմ, եւ այնքան ավելի շուտ հնարավորություն կունենանք վերադառնալ բնականոն կյանքի, եւ ես ուզում եմ մեր երկրի բոլոր քաղաքացիներին կոչանել, խնդրել, որպեսզի նրանք հնարավոր ճշգրտությամբ պահեն բարետատան սահմանած սահմանափակումներ, իհարկե եւս մեկ անգամ ներողություն խնդրելով բոլոր այն սահմանափակումների համար, որ մենք ուղղակի ստիպված ենք կիրառել, պարզապես չենք կարող չկիրառել, հակառակ դեպքում դրանով կասկածի տակ կդնենք եւ հարվածի տակ կդնենք մեր հազարավոր քաղաքացիների, որոնք կարող են զոհ գնալ կորոնավիրուսին։ Սա իհարկե ճգնաժամային պահ է, բացառիկ պահ է, եւ պահանջում է, որ մենք մեր ուժերը իսկապես կենտրոնացնենք հանրային միասնականության նոր մի մակարդակ ապահովենք եւ փոխադարձ հարգանքի եւ ըմբռնման նոր որակ եւ մակարդակ ապահովենք, եւ սա է այն պարտադիր նախապայմանը, որը մեզ պիտի օգնի օր առաջ, ժամ առաջ, րոպե առաջ հաղթահարել աշճկնաժամը։ Շնորհակալ եմ, հիմա մենք կանցնենք կոնկրետ հարցերի քննարկման։